Այս թեման պայմանավորված է արհասարակիմ ճակատագրով, ու արդեն 22-րդ տարին ես պայքարում եմ։ Իմիջիայլոց կցանկանայի նաև առիթից օգտվելով ասել, որ վերջի դասում ես ցանկանում եմ իրավաբան դառնալ, և մեր դպրոցը փորձարարական սենց դպրոց էր, 62 միջնակարգ ռուսական դպրոցը, և ընտրեցի պատմաբանասիրական թեկումով դասարանը։ Ինչով էր դա պայմանավորված, առաջին հերթին շատ տպավորված էի, հանդիպման վայրը փոխել չի կարելի ֆիլմը։ Եթե կհիշեք, ես կարճ հիշացնեմ, շատ հետաքրքիր է, մի գիտնական տարեց մարդ մեղադրվում էր սպանության մեջ, և Վլադիմիր Վիսոցկին Գլեբ Ժիգլովի դերում շատ կոշ դիրքորոշմամբ փորձում էր ապացուցել, դեռ ոչ մի փաստեր չկար, ասում էր, չէ, որ դու ես մարդ սպանել, իսկ Շարապովը քննիչ, ասում էր, այ մարդ, քանի դեռ ապացույցներ չկան, չի կարելի պնդել, որ ես գիտնական մարդը սպանություն ա կատարել։ Այդ փոքր հասակում այդ ֆիլմը որ տեսել էի, շատ տպավորվել էր, ինձ նույնականացնում էի այդ Շարապովի քննիչի հետ, հա, և երկրորդը շատ սենց մի տխուր իրադարձություն տեղի ունեցավ, ես երևի առաջի անգամ կասեմ, ոչ իմ գրքերում, ոչ իմ հոդվածներում ես սրա մասին երբեք չեմ գրել, մեծ շատ մոտիկ բարեկամը հայրիկիս կողմից, ինքը ղեկավարում էր հետախուզությունը Երևանում, Հայաստանում առհասարակ, ես ինչքան հիշում եմ այս դեպքը, շատ հուզվում եմ, հետո ինքը գլխավոր դատախազությունում հատիկ կարևոր գործերով քննիչ էր, ես անձամբ էլ իրան ճանաչել եմ, այսօր կարող եմ բարձրաձայնեմ, խոսքը Գուրգինյան Սանասարի մասին է, և այդ թվերին 80-ականների վերջում Կրմյան և Ուզբեկստանի մաֆիայի պետական վերաբերյալ Գդելյանը և Իվանովը աշխատանք էին կատարում, հետաքննություն, իսկ Գուրգինյան Սանասարը որոշել էր այդ գործողությունը նաև կատարել այստեղ, 80-ականների վերջի մասին է խոսքը, և մենք ընտանիքում Մարտունու Հանգստյան տանն էինք, հաց էինք ուտում, և մոտիցան ոստիկանները, բազմաթիվ ոստիկաններ, հայրիկիս ասեցին Ենոքյան Դավիթը, դուք եք, մայրիկս, եղբայրս, մենք փոքր էինք, խառնվեցինք իրար, ասեցինք, ինչու են ոստիկանները մոտեցել մեզ, և հայրիկիս հարցրեցին, ասեցին Գուրգինյան Սանասարը ձեր բարեկամն է, հայրս ասեց, այո, դե խնդրում ենք մեր հետ եկեք, հետո մենք իմացանք, որ հենց նրա գործունեության հետ կապված, որպես հատուկ կարևոր գործերով քննիչ, ընդամենը 1 կիլոմետր հեռավորության վրա նրան սպանել էին, և եթե հետաքրքրվեք, կիմանայիք, նրա դիակը դրել էին մի արխի մեջ և գցել էին Սևանի մեջ, նա փորձում էր Հայաստանում պետական մաֆիան բացահայտել, և նա մեր բարեկամն էր, դրանից հետո ես վերջնականապես որոշեցի, որ կամ քննիչ պետք է դառնամ, կամ փաստաբան, այս քանի որ ծնողներս բժիշկներ էին, անավանդ հայրս շատ դեմ էր, պնդում էր, որ ասում էր, այդ ուղով պետ չի գնալ, տեսար Գուրգինյան Սանասարի հետ ինչ եղավ, ով փորձում է արդարության հասնել, նույնիսկ համակարգի միջից, նման ճակատագիր է սպասում նրան։ Դե նաև հայրս շեշտում էր, որ ես կենսաբանություն եմ շատ սիրում, և ասես, չէ, պետք է մեր նման բժիշկ դառնաս, ինչև է, իրոք կենսաբանություն, անատոմիա, ֆիզիոլոգիա շատ էի սիրում, վերջը երևի տեղյակ եք, ընդունվեցի Երևանի Մխիթար Հրացուհանվան պետական բժշկական համալսարանը, անվախտ ինստիտուտ էր, հետո դարձավ համալսարան, և ինչև է, փաստորեն ինչ է ստացում, 42 տարեկան եմ հիմա, և հենց այսօր ստեղ իմ երազանքը իրականանալու է մանկության, որ ես դառնամ իրավաբան, սա ասես ճակատագրի հեգնանք լինի իրոք, և 4-րդ կուրս էի տեղափոխում բժշկական համալսարանում, ես դժբախտ պատահարը տեղի ունեցավ, սպանվեց իմ համակուրսեցին, և իրական մարդասպանները մինչև այսօր էլ բացահայտված չեն, և նորից եմ ասում, սա իրոք ճակատագրի հեգնանք էր, որ այն, ինչը ես փորձում էի անել, ինձ նույնականացնում էի հայտ ազնիվ քննիչի հետ, եկավ այսենց ճակատագրի հերյուրանքներով, և եկավ հասավ նրան, որ 42 տարեկանում իմ երազանքը իրականանա այսօր, հույսով եմ հանձնաժողովի շուտով գգա, ամեն ինչ լավ կանցնի։ Ես շարունակելու եմ, կներեք, ընդհատեցի, ես շարունակելու եմ պայքարել միաննշանակ, իմիջիայլոց այս հարց տվեցիք, ինչու եմ սա ընտրել, կարծում եմ արդեն հասկացաք, սա իմ ճակատագրին է,
Եվ տեսեք մի հետաքրքիր բան ասեմ, ես հանդիպում եմ բազմաթիվ բարձրաստիճան պաշտոնյաների հետ, թե քրեակատարողական համակարգի, թե նաև ազգային ժողովի պատգամավորների հետ եւ նույնիսկ անուններ չեմ տա շատ-շատ հայտնի մարդկանց հետ, այցելություններ են եղել, եւ ես լինում եմ շատ հարցերում չեն համաձայնվում կապված մահապատիժ ծմա ազատազրկման հետ, բայց մի հարց կա, որ ոչ մեկ չի կարողանում հակազդել եւ համաձայնվում է։ Եվ այսօր ես նաեւ այս աշխատանքով եմ բարձրաձայնում, հա, այս խնդիրը, տեսեք, ողջ աշխարհում, Ճապոնիայում, Միացյալ Նահանգներում, Եվրոպական երկրներում, ամենուր ընդունում են, որ մարդուն մահապատժի դատապարտելուց սխալներ եղել են։ Ամենտեղ Հայաստանը այս առումով ցավոք սրտի, որպես հայ նաև իմ համար շատ, ինչ ասեմ, վիրավորական է ինչ որտեղ, մենք չունենք մեկ նախադեպ, մեկ, թեկուզ ձևական առումով, հա, որ ասենք Հայաստանն էլ ընդունել, որ հայկական իրողության մեջ դատարանը անմեղ մարդուն դատապարտել է մահվան։ Եվ այստեղից ինչ հետևություն տրամաբանական մենք կարող ենք անել, ստացվում է, որ փոխարեն մենք եվրոպական կառույցներից, Միացյալ Նահանգներից միլիոնավոր գումարներ վերցնենք, վարելավելու մեր դատաիրավական համակարգը, ինչը մենք անում ենք, չէ՞, վերցնում ենք անթադ բազմաթիվ միլիոնավոր դոլարներ, իբր բարելավում ենք, մենք չպետք է վերցնենք, գիտեք ինչու՞։ Մենք պետք է ասենք հարգելիներս, ի տարբերություն ոչ քաղաքակիրթ աշխարհի, Հայաստանի դատական համակարգը, այն էլ երբ նոր էինք անկախացել, հա, 90-ական թվականներին, դեռ նոր էր ձևավորվում, երբեք չենք սխալվել, մենք միշտ ճիշտ ենք դատապարտել մարդուն մահվան։ Փաստն է, չէ՞, կարծում եմ համաձայնվում եք իմ հետ, եթե չկա նման սխալ, ստացվում է, որ միշտ արդարացի են դատապարտել Հայաստանում մահվան։ Հետևաբար թող ողջ քաղաքակիրթ աշխարհը մեզանից օրինակ վերցնի, թե ինչպես են մեր դատարանը կարողանում անսխալ մահվան դատավճիռներ այն ժամանակ կայացնել։ Նու հասկանալի է, որ սա աբսուրդ է, չի կարող այդպես լինել, անհնար է, որ սխալներ չլինեն։ Ավելին ես ձեզ ասեմ, տեսեք, ոչ թե միայն արդարացման դատավճիռներ, այլ մենք Հայաստանում չունենք մեկ նախադեպ, որ դատարանը ընդունի, որ չափազանցված պատիժ է նշանակում։ Այ ընդունեմ, որ մարդը կատարել է այդ արարքը, բայց մահվան դատապարտելը շատ չափազանցված է։ Նման նախադեպը չունենք։ Այսինքն սա ինչի մասին կարող է խոսալ, որ գիտեք ինչ, մեր դատական համակարգը այսօրվա տարապում է այդ անսխալականության բարդույթով։ Ինչը պետք է վերանայել այս մոտեցումը, ու ճիշտն ասեմ, ես վերջին մերժումը վճռաբեկ դատարանին ձերբ ստացա, շատ հիասթափված էի։ Եվ արդեն մտածում էի, լավ, ելքը որն է, գիտեք, երկու անգամ փախուսներ եմ նաև կատարել, հա, հետո որոշեցի այ օրինական ճանապարհով պայքարել, հասնել գործի վերաբացման, արդարության վերականգնման, եւ վերջի մերժումից հետո ես նորից հայտնվեցի փակողում մազնուցությամբ, էլ չէի տեսնում ելքը որն է, բայց այս մեր համաժողովրդական այս պայքարը, հեղափոխությունը Նիկոլ Փաշինյանի ղեկավարությամբ իմ մեջ հույս արթնացրեց։ Ազնվությամբ եմ ասում, հիմա ես նույնիսկ այս հերոստացույցով հետևում եմ ես ողջ պայքարին մեր ժողովրդի, ես էլ ձեր բոլորի հետ միասին պայքարում էի, կանգնած խցում գոռում էի, ասում էի նույնիսկ մի հատ մաղալ բերեն, ստեղ խորոված անեմ, տոնեմ մայիսի 8-ը, ու իրոք սենց ահագին ոգևորված հիմա էլ ինչ որտեղ ոնց որ ինձ ազատության մեջ զգամ այդ հույսը, հա, որ վերջապես այս կարծրատիպը կջարդվի, վերջապես մենք կանրադառնանք, եւ ես պարզ ասեմ ձեզ, բացահայտ եմ ասում, այն ժամանակ էլ էի ասում, այնպես չէ, որ այսօր Սերժ Սարգսյանի իշխանության գլուխջի չեմ ասում, ես դատարանի դահլիճներում եմ բարձրաձայնել, գիտեք ինչպես էր հարցերը լծում, ոչ միայն իմ ճակատագրում, այլ առհասարակ նամանավան ծմա ազատազրկման հետ կապված, բավական էր նախագահականից մի հատ զանգ, չի արվում եւ վերջ, եւ դատավորները կներեք արտահայտության համար թքած ունեին օրենքների վրա, չեն անում, տաբույ այս հարցերը չեն լուծվում։ Դե քաղաքացին բա ի՞նչ անի, եթե նախագահականի զանգերով է որոշվում, կամ եթե կներեք դուժող կողմը օլիգարխիկ ինչ-որ կապեր ունի, մեծ գումարներ ունի, հա, ասում է վերջ, պետք է մեր մարդը փակված մնա, եւ դրանով խնդիրը լուծված է։ Այ ես կարծում եմ, որ մեր այս համաժողովրդական պայքարը ամեն դեպքում կջարդի այս կարծրատիպը, իհարկե։ Այս տարիների ընթացքում ավելացել են արդյոք ձեզ նոր ապացույցներ կամ նոր ինչ-որ իրադարձներ,
որոնք ստիպեն դատարանին վերանայել գործը, թե կարծում եք հենց եղած գործի շրջանակում կարելի վերաբացել ու հասնել փոփոխության։ Շնորհակալություն հարցի համար, հենց ճիշտ այս գործի վերաբերյալ է դիպլոմայինի, հա։ Տեսեք, միանգամից երկու մոտեցում է։ Եթե վճռաբեկ դատարանը, այսպես ասենք, գերագույն ատյանն է այսօր Հայաստանի Հանրապետությունում, նայում է եւ այդպես հրահանգով անտեսել է օրենքը, ասում է, չէ, գիտեք ինչ, դուք չեք հիմնավորում, որ դատական սխալի զոհեք, ասենք ասենք։ Եվ վերջ, հա։ Հիմա լավ, հարց է առաջանում, իսկ ինչ անենք, կարանք նույն հիմքով նորից բողոքարկենք, թե ոչ։ Օրենքը ասում է, նույն հիմքով չի կարելի, հա։ Բայց եկեք տեսնենք, եթե դատավորը հանցագործություն է կատարել արդարադատության դեմ, եւ եթե այդ հիմքերը ակնհայտ ցույց են տալիս, որ անօրեն է վճիռը, հա, կարող է նա այդ տեսքով գոյություն ունենա եւ մնալ, չէ, չի կարող նա։ Հիմա ավելի կոնկրետ պարզ ասեմ, որպեսզի հասկանալի լինի, ես կփորձեմ միտքս շատ կարճ ձևակերպել հենց իմ անձնական գործի վրա։ Տեսեք, դատավոր Ղուկասյանը, Զինավար Ղուկասյանը, իդեպ մահացած են բոլորը, եւ դատավորը, եւ դատախազը, եւ քննիչը, ոչ մեկ այլևս չկա, մահացել են։ Դատավճռում գրել են. Մհեր Ենոքյանի մեղքը ապացուցված է, որով հետև եւ սկսում է թվարկել, ասում է, սպանության գործիք հանդիսացող դանակի վրա, ըստ դատակենսաբանական փորձաքնության եզրակացության, հայտնաբերվել է մահացողի արյունը։ Հասկանալի ամեն ինչ։ Ես իրավաբանական կրթություն ստանալով խնդրեցի, որպեսզի դատական արխիվից գործերը տան եւ ես ինքս ծանոթանամ ողջ ծավալի հետ։ Եվ գիտեք ինչ, ես բացեցի այդ փորձաքնության եզրակացությունը, որին հղում էր կատարվում որպես ապացույց։ Առաջերտին գրված էր ռուսերեն, հայերեն թարգմանություն չկար։ Փարկասու ես էլ բժշկական կրթություն ունեի եւ ռուսական, եւ կարդացի, եւ գիտեք ինչ տեսա, հայերեն թարգմանաբար ասեմ։ Փորձաքնության արդյունքում հայտնում է փորձագետը, ասում է, անհնար եղավ պարզել դանակի վրա եղած կարմիր հետքերը, առհասարակ մարդու են պատկանում, թե կենթանում։ Հասկանում եք, այսինքն ոչ միայն թե արյան որ խումբն է, առաջի, երկրորդ, երրորդ, այլ առհասարակ հասկանալի չի փորձագետի համար, դա աննշան քանակի պատճառ, մարդու արյուն է, թե ոչ։ Իսկ դատավորը, փաստորեն տեսեք ինչ է ստացում, դատավորն է կեղծիկ կատարում, տրամագծորեն հակառակ ձևակերպումն է տալիս, թե իբր փորձագետս է, եւ սա բացահայտում է 20 տարի անց։ Հիմա ես ձեզ հարցնեմ, կարող է սա փոխվել, թե ոչ։ Չի կարող։ Հաջորդը, հա, օրինակ դատարանը կարող ասի, դե գիտեք ինչ, լավ, բավարար չի, ընդունում ենք, չեն կարող ասեն, չենք ընդունում։ Ասում են, հա, կեղծիք է եղել, հա։ Դե դատավորին հիմա ո՞նց բաժեն, մահացել է դատավորը։ Բայց ես հարգելին ես ոչ չեմ, 22 տարի ոչ իմ կատարած հանցանքի համար պատիժ եմ կրում։ Ավելին ասեմ, ինձ մեղադրել են, ասում են, դանակով կոնկրետ 3 հարված է հասցրել, այստեղ, այստեղ եւ այստեղ։ Իսկ ինչ հիմքով, ասում են, գործով մյուս մեղադրյալը, ով Միչայլոց Արամ Հարությունյանը 15 տարի պատիժ կրեց եւ հիմա ազատության մեջ է, եւ ում բնակարան կատարվել էր սպանություն, եւ ինքը խոստովանել էր, որ ինքն է սպանել, կատարել սպանությունը, եւ առաջի ցուցումներով ասել էր, որ մեր Ենոքյանը փորձել է փրկել կյանքը մահացողի Յոսիֆ Աղաջանովի, հետո փոխել է ցուցումները, նոր դրդապատճառ, նոր ինչևէ։ Ձեր հարցին եմ ես պատասխանում երկրորդ կետով, հա։ Տեսեք, ինձ վերագրել են 3 դանակի հարված, երբ որ հարց են, իսկ ով ասեց, Արամ Հարությունյանը։ Մենք բացեցինք գործի նյութերը եւ տեսանք, որ Արամ Հարությունյանը երբեք նման բան չի ասել։ Ավելին, երբ որ դատարանում դուժողի իրավահաջորդը հարց է տվել մահացողի հայրը, իսկ դուք տեսել եք, որ մհերը դանակով խփի։ Դատային դահլիճում նա պատասխանեց, ես չեմ տեսել, որ մհերի ձեռը առհասարակ դանակ լինի եւ նա խփի։ Այսինքն տեսեք ինչ է կատարում, պետք է մհերին մահապատժի դատապարտել, ինչ որ, չգիտեմ, միգուցե քաղաքական պատճառներից ելնելով, եւ դատավորը որոշում է, քանի որ ապացույց չկա, արի ես ինքս կեղծեմ այդ ապացույցները, գրեմ, որ մհերն է սպանել, այ փորձագետը սենց ցուցմունք է տվել եզրակը, բայց չկա նման բան։ Հիմա ձեր հարցի պատասխանը, կարող է նման դատավճիռը շարունակել գոյություն ունենալ։ Չի կարող է դատավճիռը գոյություն ունենալ։ Այսքան։ Ուսումնավության մասին խոսանք, ո՞նց անցավ։ Շատ բարի, շնորհակալություն, շատ հետաքրքիր էր։
Իմիջից պետք է շեշտեմ, որ Պետության և Իրավունքի ինստիտուտի տնորեն Տիկին Լարիսա Ալավերդյանի շնորհիվ եղավ մեր առաջի մարդու իրավունքների պաշտպանի ջանքերի շնորհիվ, որ ես կարողացա նաև այդ, գիտեք ինչ, բավական բարդ էր ծմա ազատազրկվածը ցանկանում է բուհում սովորել։ Իդեպ գիտենք, որ առաջինը Արսեն Արծրունին էր, որ ընդունվեց հոգեբանության ֆակուլտետ այլ ինստիտուտում, եթե չեմ սխալվում Ուրարտում։ Իսկ իրավագիտություն սովորելը մի քիչ այլ հարթության մեջ էր դիտվում, նույնիսկ ես ավելին ասեմ, քրեակատորողական համակարգից մի պաշտոնյա էր եղել, շատ լավ անձնավորություն ինքը, անկեղծ, բայց ասես, գիտես ինչ մհեր, այ որ փորձես իրավաբան դառնալ, ավա խնդիրներ առաջանա ունա գողական աշխարհի հետ։ Ասեցի, հարգելիս, բայց ինչ կա, ինչպիսի խնդիրներ կարող են առաջանալ, եթե ես այդ աշխարհի ներկայացուցիչ չեմ և իմ ցանկությունն է դառնալ իրավաբան։ Եվ երկրորդ խնդիրը նա էր, որ տեսեք, ես դասախոսություններ չեմ լսել։ Երբ որ մենք գնացինք զբոսանքի, բոլորը դեղնած, աչքերի տակ կապույտ, հա, մարդկանց գլուխները ֆռում էր, ընկնում էր, չէին դիմանում, օդից, թթվածնից վատանում էին մարդիկ, այդ տարիներով փակված էին։ Այսօր փառք Աստծո, ամենուր զբոսանք է տրամադրվում։ Ավելին ասեմ, եթե այս հարցին անդրադառնում ենք, տեսակցություններ չեն ընդույլատվում։ Առհասարակ չկար երկարատև տեսակցություն հասկացությունը հարազատների հետ։ Երկու ապակիների կեղտոտ հետևից հեռախոսով էր կապը հարազատների հետ, հիմա փառք Աստծո, կարողանում ենք հարազատների հետ հանդիպումներ ունենալ։ Անպայման, բայց կարծում եմ մի փոքր դադար վերցնել և ավելի լրջորեն զբաղվել իմ քրեական գործի վերաբացմամբ, դատավճռի բեկանմամբ, նորից եմ ես շեշտում, շատ ուրախացած եմ, ոգևորված եմ, բայց ես միևնույն ժամանակ հասկանում եմ, այ հեռուստացույցով նայում եմ, հիմա յուրաքանչյուր անձնավորություն մտածում է, որ իր խնդիրը առաջնահերթ է և Նիկոլ Փաշինյանը պետք է հենց իր խնդիրը անմիջապես լուծում տա։ Ես այդպես չեմ մոտենում ու թող անհամեմ չնչի, նաև կոչ եմ անում, հա, մեր քաղաքացիներին, որ մի քիչ համբերությամբ զինվենք և սատարկ անենք Նիկոլ Փաշինյանին, որովհետև գիտեք ինչ, դժվար է լինելու։ Հին իշխանությունները, ես կարծում եմ, ամեն կերպ փորձելու են խոչընդոտել, հա, այս բարելավումներին։ Ամեն դեպքում համբերատար պետք է պայքարեն, ես էլ իմ հերթին կպայքարեմ, հույսով, որ վերջապես օրինականություն կլինի, կվերաբացվի իմ գործը։ Գիտեք ինչ, ես հիմա կարողա ինչ-որ բան ասեմ, մտածեմ, որ սենց կանեմ, բայց իրականում լրիվ այլ բան ստացվի, դրա համար ճիշտ ասած չեմ ուզում, մտածում եմ, շատ բաներ եմ մտածում, այ ինչ կանեմ, ես են, բայց կներեք եկեք չպատասխան, որտև ես էլ չգիտեմ, օրինակ, որ ես նայում եմ, հա, ֆիլմեր արդարացվածների մասին 20-30 տարի անց դուրս են գալիս, երկու իրար հակասող դեպքեր ասեմ, մի դեպքում կին էր ազատվողը, եթե չեմ սխան 24 տարի անց, արդարացվեց, մոտենում է, փաթաթվում է, համբերում է դատավորին, ուրախանում է, հա, դեպք ա եղել, որ արդարացել է այն դատավորը, ով որ մահապաժի դատավճիր էր կայացրել, և արդարացվողը մոտենում է, կներեք, թքում է դատավորի երեսին, հա, լացում են, ազդվում են, ես չեմ կարող ասել ոնց կլինի, բայց հույսով եմ շուտով կլինի այդ օրը։ Դե, եթե հարցեր լինեն, ավելի հետաքրքիր, թե չէ տեսնում եք, ես շատախոսում եմ կաղեմ ենքան։ Простите, вы Айкуи? Нет. Подруга. Да, от меня тоже. От меня. Я с ней не встречался, но мы пару раз по телефону говорили друг с другом. Она хотела. Огромный привет от меня тоже. Каков был у вас вопрос, извините? Долго ли вы работали над дипломом? Да. Были ли ужасные материалы, сколько вам нужны? Я поняла, что вы, у вас был компьютер. Да, да. Ну, приблизительно 3-4 месяца я работал над своей дипломной, и большое содействие мне оказал мой научный руководитель, да, Армен Патваканович, ему тоже я очень-очень благодарен.